Օգոստոսի 24-ին ոստիկանության Սիսիանի բաժնի ծառայողները շրջայցի ընթացքում հայտնաբերեցին եւ Որսագողության կասկածանքով ոստիկանություն բերման ենթարկեցին Ռուսաստանի Դաշնության քաղաքացի Ռազմիկ Ղազարյանին եւ Գորայք գյուղի բնակիչ Նորիկ Միքայելյանին։ Մեքենայի զննությամբ հայտնաբերվեց տոպրակ, որի մեջ 83 հատ կարմրախայտ ձկներ եւ ուրկան կար։ Ըստ Միքայելյանի հայտարարության ձկները բռնել էր Գորայք համայնքի Արխաշան տեղանքի գետակից։ Հարուցվել է քրեական գործ, կատարվում է քննություն։